Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, եթերում պրեսինգն է։ Այս պահին տաղավարում կզրուցեմ մեդիա փորձագետ քաղաքական մեկնաբան Տիգրան Քոչարյանի հետ։ Շնորհակալ եմ, պարոն Քոչարյան, հրավերս ընդունելու համար։ Որքան էլ որ փոխադարձ մեղադրանքներ են հնչեցվում հայկական կողմից, ռուսական կողմից, հակառուսական շրջանակներից, Ռուսաստանին ուղղված եւ այլն շանտաժի լեզվով են խոսում կամ ուլտիմատումների, պետք է այս ամբողջը, երբ որ առանձնացնում ենք, այս ամբողջ փոշինքամին առանձնացնում ենք, մենք հասկանում ենք, որ եկել ենք դեմ ենք առել, այսպես ասած, նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության 9-րդ կետին։ Այսինքն ամբողջ շան գլուխը թաղված է 9-րդ կետի մեջ, իսկ սկզբանե բոլորը ասել են, որ բոլոր մասնագետները այդ մասին խոսել են, որ սա խնդիրներ է առաջացնելու։ Նիկոլ Փաշինյանը գնում է սկզբում ստորագրում է նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունը, այնուհետև գնում է Պրահայում այլ փաստաթուղթ է ստորագրում։ Հիմա արդեն կարծես թե ով ինչ խոսում է, իրականում խնդիրը, ամբողջ խնդիրը հիմա սա է։ Ճիշտ եմ, որ Նիկոլ Փաշինյանը ուզում է չստորագրել, կամ ստորագրած ավելի ճիշտ չկատարել, այդպես ճիշտ է ավելի ձևակերպել, մա խուսափել դրանից։ Սրա մասին չես ամբողջ պրոցեսը շանտաժի ուլտիմատումների լեզուն, որ կիրառվում է միմյանց հանդեպ։ Ոչ, այս պրոցեսը այլ բան ունի, նպատակ ունի, այս պրոցեսը 2018 թվականից է գալիս։ Բոլտոնի այցից հետո, երբ որ Հայաստանի ճանապարհային քարտեզ տրվեց, Ռուսաստանը Հայաստանից դուրս անելու եւ բոլոր գործընթացները կապված են հենց այս ամեն ինչ հետ։ Շատերը սխալվում են ասելով, որ Նիկոլին բերել են Արցախը հանձնելու համար, ոչ, Նիկոլին բերել են Ռուսաստանը հանելու համար տարածաշրջանի բան Հայաստանից, եւ Արցախը հանձնելը դա եղել է, այսպես ասենք, ճանապարհային քարտեզի հերթական քայլերից մեկը, որովհետեւ Նիկ Փաշինյանը ասաց, որ ինչ որ մի գերտերություն լծակներ ուներ այս տարածաշրջանում, խաղալով Արցախի հետ, այսպես ասած, եւ Ադրբեջանի եւ Հայաստանի վրա, բարձր որ խոսքը գնում է Ռուսաստանի մասին եւ Ռուսա Արցախը հանձնելով Ադրբեջանին, Փաշինյանը մեկ նպատակ էր հետապնդում՝ ռուսական ազդեցությունը տարածաշրջանում նվազեցնելու։ Բայց հաշվարկը Փաշինյանը եւ իր կուրատորների սխալ գնաց, որովհետեւ Ռուսաստանը մնաց Արցախում առնվազն մինչեւ 2025 թվականի նոյեմբերը։ Հիմա խոսքը գնում է այլ բանի մասին, հիմա Թուրքիան եւ Ադրբեջանը պահանջում են տալ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը իրենց, բայց այդ process-ին խանգարում են երկու երկիր, մեկը Ռուսաստանը, որ ունի նաեւ ռազմական ներկայացում Սյունիքում, և Իրանը, որը չունի ռազմական ներկայացում Սյունիքում, բայց բազմաթիվ անգամ զգուշացրել է, որ թույլ չի տա տարածքային որևէ փոփոխություն այս մասում, և Փաշինյանը և այս ամբողջ հակակառուցությունը ռուսների դեմ գնում է հենց նրա համար, որպեսզի հիմքեր ստեղծեն նաև Ռուսաստանին Սյունիքից հեռացնելու, այնուհետև ռուսական ռազմաբազա եւ ընդհանուր բոլոր ռուսահամանապահներին Հայաստանի տարածքից հանելու, սա է նպատակը, եւ սրան ընդառաջ ենք շատ արագ տեմպերով գնում։ 9-րդ կետի կատարում եւ կամ չկատարումը արդեն հետաքրքիր չի, նույնիսկ ռուսական կողմին։ Բայց դա դարձյալ ռուսական ներկայության վերահսկողության մասին է խոսքը։ Ռուսական ներկայությունը, տեսեք, 9-րդ կետը կրկին շատ մանիպուլացվում է, հա, հասարակության մեջ, ասելով, որ 9-րդ կետում նշված է, որ Ռուսաստանը Հայաստանից, ինքնիշխան Հայաստանից տարածք է վերցնում։ Տարածք չի վերցնում, բայց վերահսկողություն։ Չէ, բայց այնպես անում, այսինքն վերահսկողությունն էլ չի անում Ռուսաստանը։ Ռուսաստանը ուղղակի դիտարկում է Բեռների եւ Մարգարտ շարժը, սա է։ Եվ սա հասկանալի ինչու պետք է դիտարկի, որովհետեւ Հայաստանը եւ Ռուսաստանը Եվրասիական տնտեսական միության անդամ են, եւ Ռուսաստանը առնվազն որպես այդ Եվրասիական միության անդամ պետք է իմանա, ինչ բեռներ են գնում գալիս այդ ճանապարհով, եւ պատկերացեք, որ բեռները մտնեն Հայաստան, բայց Ադրբեջանից, բայց Նախիջևան չմտնեն։ Այսինքն հզուտ տնտեսական հանգամանք։ Հիմնականում տնտեսական եւ հսկողություն է այն ամենայնիվ։ Այստեղ նաեւ պետք է հասկանալ, որ ռուսները նաեւ հսկում են հայ-իրանական սահմանը, իսկ սա ոնց որ թե նոր սահման է առաջանում իրենց մեջքի ետևում, եւ դրա համար Ռուսաստանը պարզ է, որ որպես իր շահերի պաշտպան փորձում է ինչ որ ձևի ներկա լինի այս ճանապարհի վրա, այսպես ասենք, եւ սա է եղել, եւ Փաշինյանի ստորագրածը դա է 9-րդ կետի հետ կապված, բայց այնուհետեւ իշխանությունը սկսեց մոլորեսնել մարդկանց, ասելով, որ մեզանից տարածք են պահանջում, որ Ռուսաստանը ուզում է փոքի մեզանից այդ միջանցքը, որ Ռուսաստանն է պարտադրում, որպեսզի մենք հանձնենք այս միջանցքը, այսինքն այսպիսի բաներ է գնում, բայց իրականում այդպիսի բան չկան։ Ռուսաստան ռուսական կողմը ուղղակի ասում է,
դու ինչ պայմանավորվել ես, դու բանար, այդ պայմանավորվածությունը տարա, Ռուսաստանը բազմաթիվ անգամներ ասել է տարբեր մակարդակներով ամենաբարձր նույնիսկ, որ ինքը միջանցքային տրամաբանության մեջ չի տենում այդ ճանապարհը, Ռուսաստանը ուղղակի ցանկանում է, որպեսզի բեռները, որոնք մտնեն Հայաստանի տարածք և դուրս գան, ինչ-որ ձևի վերահսկվեն և նաև նույն Ադրբեջանը խնդիր ունի անվտանգության հետ, ինչ Ադրբեջանը համաձայն չէ, որ Հայաստանը դիտարկի այս տարածքները, մստա դիտարկի նրա պատճառով, որովհետև զուտ անվտանգության հարց, ադրբեջանցիները այդքան էլ համաձայն չեն լինի այդ ճանապարհով գնալ, եթե չկան անվտանգության երաշխիքներ, իսկ Իրանի մոտ այլ խնդիր այդ ճանապարհի հետ կապված, որ եթե ՆԱՏՕ-ի երկրները ներկայացնող դիտորդներ կանգնեն այդ ճանապարհի վրա, հաստատեցի Բոլտոնի պլանի երրորդ կետն է կատարում, երբ որ Փաշինյանը ասեց, որ մի պայծառոր Իրանի դեմ ճանապարհը փակվելու է։ Սա է ամբողջ բանը։ Հիմա տեսեք, բոլորս գիտենք, որ Ռուսաստանը Սյունիքում ներկա է սահմանային զորքերով, Իրանի սահմանին, սահմանային ուղեկալներով, որոնք ընդ որում Հայաստանն է խնդրել, հա, և տարածք տրամադրել 3.5 հեկտար հող Կապանի տարածաշրջանում և Մեղրի տարածաշրջանում, որպեսզի Ռուսաստանը ուղեկալներ ստեղծի հայ-ադրբեջանական սահմանի վրա, և Ռուսաստանը նաև ներկա է որոշակի ռազմական միավորներով Սիսիանի օդանավակայանում, եթե ես չեմ սխալվում, և Գորիսում ունի նաև հայերեն չգիտեմ ոնց է, ռուսերեն բատալյոնը տեխնիկական գրուպիրովկա, այսինքն մեկ գումարտակի չափ զորք ունի Գորիսում, և սա իհարկե խանգարում է այն պլանին, որ կեղծ պատերազմ ստեղծելով, հա, մի պայծառոր կորցնել Զանգեզուրի Սյունիքի տարածքը, և փաստորեն Ադրբեջանն և Թուրքիան իրանց, այսպես ասած, ուզած Զանգեզուրի տարածքը կարող են ստանալ, և սա է հենց խնդիրը, որ հիմա բոլոր լրատվամիջոցներով իշխանական գնում է հակակարողություն ռուս սահմանապահների բոլոր ուղղությամբ, սա է նաև սրա հաջորդ նպատակն էլ, վերջերս Անտալիայում, երբ որ Ռուբեն Ռուբենյանը ասես մենք բոլոր պայմաններով պատրաստ ենք բացել հայ-թուրքական սահմանը, ընդ որում այնպիսի ողջորվածությամբ էր ասում և պատրաստակամությամբ, որ նույնիսկ թուրքական կողմն էր զարմացել այս ամենի վրա, այստեղ էլ է պարզ, եթե դու բացում ես Թուրքիայի սահմանը, ռուս սահմանապահներին դու տարածքից արդեն կարող ես խնդրել դուրս գալ, որովհետև իրենց ֆունկցիան արդեն դադարում է գոյություն ունենալ, ինչ կլինի հետո, դրա մասին կարող են պատմել Հյուսային Կիպրոսի բնակիչները, Լիբիայի բնակիչները, Իրաքի բնակիչները, Սիրիայի բնակիչները, այսինքն, բայց պատրաստակամությունը գալիս է ոչ թե Թուրքիայի հետ մերձենալու, այլ հենց կրկին ռուսական էլեմենտը, այդ թվում այդ դեպքում ռուս սահմանապահներին հանել, սա է ամբողջ տրամաբանությունը, և սրան է Փաշինյանը շարժում 2018 թվականից, 2020 թվականին համարյա թե ստացվում էր գծածով գնալ և ամբողջապես Արցախը հանձնել Ադրբեջանին, ուղղակի նոյեմբերի 9-ին ռուսական զորքերը խանգարեցին, հա, այդ նպատակին և մտան Ստեփանակերտ խաղաղապահ տեսքով, և դրանից հետո գնաց պլան Բ-ն, ինչպես անել, որ ռուսները Ղարաբաղից էլ դուրս գան, դրա համար օգտագործեցին բոլոր միջոցները, այդում ռուսական կողմի սխալները, և ի վերջո ստեղծեց այնպիսի իրավիճակ, որ ամբողջ ազգաբնակչությունը Արցախից դուրս գա, որպեսզի ռուսական խաղաղապահների ներկայությունը դառնա անիմաստ, և այդ նպատակով օգտագործեցին նաև որոշակի հոգեբանական տեղեկատվական դիվերսիաներ Արցախի բնակչության նկատմամբ, և ի վերջո մենք ունեցանք այն, ինչ ունենք, բայց պրոցեսը չի կանգնում, տեսեք, շատերը ասում են, որ Նիկոլ Արցախը կհանձնի և դրանով կկանգնի, խաղաղություն կլինի, ոչ, պրոցեսը պետք է շարունակվի մինչև այն պահը, երբ որ Հայաստանում ընդհանրապես որևէ ռուսական ներկայացում չլինի, ինչը իմ կարծիքով անիրականալի բան է։ Պարոն Քոչարյան, իհարկե ըստ դրքում զարմանում եմ, որ 2018 թվականին այս ամենը չէին հասկանում, թե ինչի համար է արվում, որ իրականում Սերժին չեն մերժում, Ռուսաստանը գոնե, որովհետև ռուսական բազմաթիվ ընկերություններ ես տեսնում էի, որ արևմտյան դիրքորոշում ունեցող կամ ներդրումներով ստեղծված ընկերությունների ներկայացուցիչների հետ մասնակցում էին փողոցում հեղափոխությանը, շատերը ասում էին, որ սա Սերժին չեն մերժում, այլ Արցախն են հանձնում, Հայաստանն են հանձնելու, բայց ապրիլի դեպքերը, դա այլ կարող ենք նստել եւ այդ ուղղությամբ բավականին շատ խոսել, տեսեք, այդ պահը հրաժարականի, հա, ինքը հասունանում էր, հասունացվում էր և ներսից, և դրսից իհարկե, և երբ որ այս պրոցեսը սկսվեց, հա, երբ որ այսպես ասենք պայմանական Նիկոլը սկսեց Գյումրիից շարժվել,
այդ պրոցեսի մեջ ընդգրկվեցին բոլոր կողմերը, համարը եւ արևմտյան, եւ ռուսական, եւ այլն, որովհետեւ մենք հասկանում ենք ինչու Գյումրիից, հա, գուցե որովհետեւ ռազմաբազան են տեղեր գուցե, եւ ռազմաբազան, տեսեք, եւ ամենա ռուսացած, այսպես ասենք, քաղաքը եւ ամենա շատ գրանտերը արտասահմանյան, որ մտել են Հայաստան, մտել են հենց Գյումրի, եւ ամենա հակառուսական պրովոկացիաները եղել են նաեւ Գյումրիում, այսինքն Գյումրին ինքը դարձել է, այսպես ասած, մի փոքր կրվախնձոր, ինչպես ներքին հանդներ հիմա ներկայանալ էր Եվրոպայի եւ Ռուսաստանի, այսպես ասենք, չկիսվող տարած, հիմա նույնը Գյումրին էր, եւ այս պրոցեսի մեջ, եթե մենք քաղաքագիտական քաղաքագիտորեն վերլուծենք, հա, ինչ սկսվեց, այսպես կոչված թավշյա հեղափոխություն, այստեղ բոլոր կողմերը ներգրաված են եղել, որովհետեւ այնպեսի տպավորություններ, որ ինչ որ բան կարող է տեղի ունենա, եւ կողմերը փորձում են ինչ որ բան իրենց համար, ինչ որ ձևի իրենց համար շահած դուրս գան, այսինքն ինչ որ մի պահից զգացվեց, որ իրոք փոփոխությունը լինելու է, եւ դրա համար բոլոր հիմնական խոշոր խաղացողները, խոսքը ոչ միայն ռուսների եւ պայմանականացին, որ դուրս չմնան պրոցեսից, իհարկե այդպես շատ է լինում, եւ ես դեզ ասեմ, որ շատ հնարավոր է, որ այդ իրավիճակ մոտ ժամանակներս կրկին հասունանա, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը գլոբալ առումով ինքնաստեղ սպառվել է, եւ սա ասում եմ ոչ թե որ հետո ինչ որ կամծի ծաղի բան արժանանա, բայց բազմիցս ասել են, որ մենք նույնիսկ դա ասացված կա, չէ՞, որ ասում է, եթե դու բանակցային սեղանին չես, սեղանի շուրջ նստած ես, ապսեի մեջ ես, մենք նույնիսկ ապսեի մեջ էլ չենք, հա, այսինքն զուտ Հայաստանի սուբյեկտայնության զրացած վիճակը, նույնիսկ մինուս վիճակը արդեն ցույց է տալիս, որ գլոբալ առումով Նիկոլ Փաշինյանը առնվազն արտաքին գործելում, հա, որևէ բան իրենից չի ներկայացնում, եւ Հայաստանը ուղղակի պարտադրում է որոշակի բաներ, բայց ուղղակի նույն Նիկոլ Փաշինյանի պահվածքը վստահություն չի ներշնչում ոչ արևմտյան կողմին, ոչ ռուսական կողմին, եւ արևմտյան կողմը սկսել է ինչ որ այդտեղ պրոցես գեներացնել տեխնատուների, այո, ռուսական կողմի որոշակի հայտարարություններ ամ եւ առաջին անգամ մենք տեսանք, որ ռուսական կողմը ուղղակի զզվել էր արդեն Փաշինյանն այդ մշտական սպառնալիքներից, հապկի հետ կապված, եւ Լավրովի շուրթերով ուղղակի դեմ տվին, հա, ժողովրդական լեզվով ասած, ասին կողնորոշվի, այսինքն սա ցույց է տալիս, որ կրկին աշխարհական կոնսենսուսը Հայաստանի շուրջ ձևավորվում է այն ուղղությամբ, որ ներկայիս Հայաստանի իշխանությունները այլևս ոչ այն կողմին, ոչ էլ այս կողմին չեն բավարարում, եւ այստեղ դա հասկանալով Նիկոլ Փաշինյանը ուղղակի վաբանկ է գնում, ինձ համար որոշել է արևմտյան վեկտորը, եւ այնինչ համար կրկին ասում եմ, ինքը բերվեց, նշանակվեց, ինքը այդ ծրագիրը շատ արագ անում։ Դե նույնիսկ իր թիմում այսպես են մեկնաբանում, ասում են արևմուտքը խաղադրույք էր կատարել արդեն երկրորդ փուլի համար Արմեն Գրիգորյանի վրա, անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլ Փաշինյանը իր խիստ հակառուսական այդ հայտարարություններով ՀԱՊԿ-ի հետ սառեցնել հարաբերությունները, նաև դե յուրե դուրս գալու մասին հայտարարություններով արևմուտքին ցույց է տալիս, որ ես կարամ Արմեն Գրիգորյանից ավելի հակառուս լինեմ։ Դա Քիսարյանը Փաշինյանի հերթական այդ շուստրությունն է, հա, գնալ ընդհանրեն Ռուսաստան ասել, օրինակ, ես մի տեխնացուն, ձեր ինչ կարա, որ ես չեմ կարող տալ, հետո նույն գնալ արևմուտք ասել, ես Արմեն Գրիգորյանից ինչով պակաս հակառուս եմ, ինչ ուզեք կանեմ։ Հա, բայց նաև զանգել Լուկաշենկոին, ասել Պուտինին համոզեք, ընտրություններով գնամ խելոք։ Գնամ, ես չգիտեմ, այդ զանգերը դա թե չեղել, ուրեմն գնալ Զելենսկու ճակատը պատճել, չգիտեմ, Հռոմի ստատուտը ընդունել եւ այն, այսինքն ինքը ինքը նանու որ ապացուցի, որ ինքը ավելի հակառուս է, քան ընդհանրին։ Դե որտեղ ինքը ներսում տեսնում է, որ նույն Արմեն Գրիգորյանը, բայց ելի եմ ասում, այստեղ նույնիսկ այս ուղությամբ իրեն ելի վստահություն չկա, որովհետեւ գլոբալ առումով գիտեք Նիկոլ Փաշինյանը որպես կերպար, հա, հոգնեցնում է մարդկանց, եւ ես համոզված եմ, որ Արմեն Գրիգորյանն է լինելու արևմուտքի տեխնացում, որովհետև Մհեր Գրիգորյանն է ոտավորվել, ինչպես ասում են, նա փորձում է հիմա որևէ Մհեր Գրիգորյանը, որովհետև տեսեք, Արմեն Գրիգորյանը ինքը չափը անցել է, հա, իր այսպես ասենք հակառուսականությամբ, իսկ ներկապեն մենք նաև պետք է գլոբալ հասկանանք աշխարհը ինչ է կատարում, աշխարհը հասկացել է, որ Ուկրաինայում այն չէ, ինչ որ իրենք երազում են, եւ հիմա որոշակի դեպքերում պետք է ոտքերը արգելակի վրա սխմել, այսինքն ասած գազ տված Ռուսաստանի վրա որևէ տեղ չեն անում, հա, որովհետեւ խնդիր է առաջացել
ucrainական հակահարձակում հաջողության չի հասել, Ռուսաստանը նաև նախաձեռնություն Ռուսաստանի ձեռն է, եւ նույնիսկ շատերին ասում են ստոպ տվեք, բայց այս մերոնք իրենք ոնց որ 100 տարի առաջ հա մտել են հակաֆազի մեջ ընդհանուր աշխարհի միջի կատարում եւ շատ արագացված տեմպերով փորձում են ինչ-որ բանի հասնել ու ելի եմ ասում մետաձիճքն նույնն է, թեզերը նույնն են, ինչ որ Ուկրաինայում Վրաստանում է եղել եւ հետեւանքները նույնն են լինելու։ Այսինքն դարձյալ կյանքի ու մահվան պատերազմ է տանելու այստեղ Ռուսաստանը, որը ունի կենսական շահեր։ Նայեք, Ռուսաստանի հետ կապված կրկին էլի փորձենք տարանջատենք։ Հիմա օրինակ թեզ է առաջ գալիս, որ այս ամեն ինչը Փաշինյանն անում է, որպեսզի Հայաստանը այն վիճակի հասցնի, որ մենք դառնանք Սովետական Միություն կամ չգիտեմ Կրասնոդարի Միութենական պետության գաղափարը այդ թեզը առաջատվել Փաշինյանը, հա, որևէ կողմ չի հաստատել Միութենական պետության ոչ ռուսական, ոչ բելոռուսական ոչ մեկ, այսինքն սա Փաշինյանի հորինվածն է, դրա այդ ռուսերն ասած Լուկաշենկոն էլ ասած դա բացառվում է։ Ստրաշիլկա է, հա, որը պետքա բան լինի եւ տեսեք հիմա գլոբալը ես շատ ված բաներ պետք է ասեմ, պատկերացնում եմ մեկնաբանությունները ինչ է լինելու, բայց տեսեք հիմա ելենք ասում, բոլորը ասում են, որ աշխարհակարգ է փոխվում, կարող է նոր աշխարհակարգ ձևավորվի եւ բոլոր երկրները պետք է քաստինգ անցնեն աշխարհի քարտեզին լինելու կամ չլինելու համար, եւ երկրները եւ ազգերը եւ օրինակ այս տարածաշրջանում մենք նաև պետք է ապացուցենք, որ մենք արժանենք պետություն ունենալ կամ պատասխանենք այդ հարցին, ինչու քրդերը կամ ասորիները կամ եզդիները չպետք է սեփական պետություն ունենան, իսկ մենք պետք է պետություն ունենանք, այսինքն մենք ինչ կարող ենք ծախել աշխարհին, հա, ինչ կարող ենք տալ աշխարհին, որպեսզի աշխարհը հետաքրքրված լինի։ Դե իշխանները ժողովրդավարություն են ուզում ծախել։ Մենք ինչ կարող ենք տալ աշխարհին, ինչը չի կարող տալ Վրաստանը, ինչը չի կարող տալ Ադրբեջանը, ինչը չի կարող տալ Թուրքիան եւ Իրանը։ Այսինքն, երբ որ խորանում ես այս ամենի չեմ շատ այսպես ողբալ վիճակ է գալիս, որովհետեւ օրինակ ժամանակին մենք ունենք Արցախ, հա, որով կարողանում ենք հետաքրքիր լինել ընդհանրենք Ռուսաստանին, Իրանին։ Մենք հակաթուրքական պետություն ենք, որով մենք հետաքրքիր ենք Եվրոպայի մեծամասնությանը, որոշակի ԱՄՆ-ին, Չինաստանին եւ այլն։ Մենք ունենք նաեւ որոշակի, այսպես ասենք, տարածիկ ճանապարհների համար հարմար տարածք, հա, որը հիմա կրկին փոխարինվում է շրջանցող ճանապարհներով, հա, և գլոբալ առումով ինչ պետք է առաջարկի Հայաստանը ամբողջ աշխարհին, հա, այս նոր Յալթայի երկրներին, ես չգիտեմ ով է նստել այդ աշխարհակարգը կառուցելու, հասկանալի չի։ Եվ սա է ողբերգությունը, որովհետև նույնիսկ Ռուսաստանին պետք է հասկանանք, մենք ինչի համար ենք պետք Ռուսաստանին գլոբալ առումով, հա, և կամ ինչի համար ենք պետք Իրանին, հա, եթե մենք անընդհատ մերժում ենք Իրանի կողմից մեկնած ձեռքերը, հա, հիմա եթե նկատեք, կրկին հակաիրանական քարոշչություն է սկսել մամուլում եւ ցանցում, էլի, այսինքն մենք ինչի համար ենք պետք Եվրոպային եւ ԱՄՆ-ին, դա պարզ է, հատկապես Մեծ Բրիտանիային, հա, Ռուսաստանի համար նոր գլխացավանք ստեղծել, բայց արդյոք Ռուսաստանը պատժելու է մեզ, թե ուղղակի չի խառնվելու, թե ուղղակի դուրս է գալու տարածաշրջանից, եւ ես էլ եմ ասում, ինչ է լինելու դրանից հետո, ուղղակի հորինել պեչի ստեղծագործել, պեչի որտեղ տեսնում ենք ինչ է լինում դրանց, սա է հարցը։ Եվ այս ամեն ինչի ֆոնի վրա ես էլ եմ ասում, այս գլոբալ ճակատամարտի ժամանակ փոխել աշխարհական կուրսը, ավելին կարելի է դիվերսիֆիկացնել իհարկե, ոչ մեկ դեմ չի, բայց դիվերսիֆիկացումը իրենց ներկայացնում է պրոցես, որ ի հաշիվ ուրիշին դու չես ստեղծում հարաբերությունները մնացածի հետ։ Դիվերսիֆիկացիան դա հարաբերություն է սրա հետ եւ այդ ու նրանց հետ կընկմես, այսինքն կարելի է նույն Ռուսաստանի հետ լեզու գտնել, ասել, որ այս պահին մենք նաեւ կլինի ստեղից ինչ-որ զենք բերենք, ստեղից ֆինանսներ բերենք, սա անենք, ինչպես օրինակ մինչեւ 2018 թվականը նորմալ կատարվում էր։ Իհարկե մենք գնել ենք զենքեր այլ երկրներից եւս, դա ֆորում պայմանագիրը, զենքեր են գնվել, գազի տրուբա են քաշել Իրանից, Ամերիկային համուզը դիստանցիա չլինի, այո, դա հնարավորություն է տալիս, այսինքն բոլոր պայմանագրերը այնպես չի, որ մենք չենք կարող այլ կողմերից աշխատել, սա Ռուսաստանի ճշնամանում է, հա, եւ խնդրեմ է ստեղծում, խնդրեմ է ստեղծում ամբողջ երկրի համար, որտեվ ելեմ ասում, Ռուսաստանը պատժի, թե Ռուսաստանը չխառնվի, էֆեկտը նույնն է, չգիտես որն ավելի կործանարար լինի, եւ դա հասկանալով եւ դա տեսնելով եւ որևէ նոր բան աշխարհում չի մտածվել մինչև հիմա, այսինքն ոնց է ռեակցիա տալիս նույն Ռուսաստանը իր հետ ճշնամացող նախկին ընդհանուր եղբայրական երկրներից, սա ամեն ինչը պարզ է, եւ
ինչի մտնել բզբզել այդ արխիվը, ես ոչ մի չեմ հասկանում։ Այսինքն կարելի է շատ նորմալ հարաբերությունները պահպանելով, զարգացնել ուրիշ ուղղություններում, եւ նույնիսկ ռուս փորձագետները, որ այստեղ են եկել, ասում են՝ դու կարող ես շատ ցիվիլ ձևի այս հետ այդ գնալը հեռանալը Ռուսաստանից առնվազն հիմա կազմակերպել, բայց այսպիսի մեթոդներով վիրավորական, ենթադրենք, պլանշետներ ուղարկել, ինչպես իրենք են ասում ուկրաինացին, որոնք հետո այդ պլանշետները ընկնում են զինվորականներին, որովհետև անօթաչուներ են քշում կամ դեղամիջոցներ ռազմական հոսպիտալներին կամ չգիտեմ բացարձակ հակառուսական հայտարարություններ ուկրաինացում, այսպես ասած հայկական, ասում եմ դուք չեք հասկանում, որ դա պրոբլեմ է ստեղծում, ասում եմ, եւ դա պետք է կանգնի, եւ արդեն ամբողջ ռուսական, այսպես ասենք, բարձր ղեկավարությունը արդեն Փաշինյանի չի խոսում, որովհետեւ արդեն իրենց համար պարզ է Փաշինյանով, իրենք արդեն հայ ժողովրդի հետ են խոսում, ասում են հայ ժողովուրդ։ Տես քեզ ինչեր է սպասում։ Միջշտում այն պլանշետները, որ Աննա Հակոբյանը տարավ ուկրաինացի դիպրոցականներին, դրանք հայտնվել են ուկրաինացի զինվորականների։ Այո, ըստ ռուս ռազմագետ Ռուսլան Փուխովի, որը այստեղ էր եկել, իսկ իր տեղեկացվածությունը բավականին բարձր է, ինքը ասաց, որ այդ պլանշետները հիմնականում իրենք հայտնվել են ուկրաինական զորքերում որպես ուկրաինական անօթաչու ռազմական սարքերի կառավարման պուլտեր, էլի։ Սա է խնդիրը, եւ գլոբալ եկեք գիտեք ինչ հասկանանք, առաջ մենք թանգարան ենք բաց երկնքի տակ, չէ՞, հիմա մենք փորձադաշտ ենք բաց երկնքի տակ, այսինքն Նիկոլ Փաշինյանը 2018 թվականից անընդհատ բաներ անում, փորձարկումներ անում մեր գլխին, եկեք մի հատ սա փորձենք, սա չստացեց, եկեք սա փորձենք, ընդ որում չգիտեմ, եկեք մի հատ արսենք Արցախը Հայաստանը եւ վերջին ենք Ադրբեջանը ինչ է ասելու, եկեք մի հատ Արցախը ճանաչենք Ադրբեջանի կազմում Պրահայում, բայեկեք մի հատ հիմա ռուսների հետ կռվենք, բայեկեք հիմա էլ փորձենք գնանք Եվրոպա ինչ որ տեխնացու դառնալ, այսինքն ամեն մի էքսպերիմենտ Փաշինյանի մեր վրա շատ ծանր է նստում, եւ նա իմ ասում մենք դառել ենք իրոք ինչ որ լաբորատորիա, այս մենք է լաբորատորիային քրիսներն ենք, հա, կամ չգիտեմ, ճագարներն ենք, որոնց վրա ինչ-որ փորձարկումներ են անում, որը տեսնեն ոնց է ինչ է լինելու։ Այսինքն մեկ-մեկ ինձ թվում է, որ Արցախյան պատերազմը 44 օրի այլի փորձարկում էր, որպեսզի մեր հասարակության վրա ստուգել հետո ինչ է լինելու ուկրաինական հասարակության հետ, որտեղ process-ը մոտավորապես նույնն է։ Եվ տեսեք, ռուսը կարող է լավը չի, ռուսը կարող է վատն է, ռուսը կարող է իր պարտականությունները ամբողջապես չի կատարում, դանդաղ կոտ է, որոշակի բաներից պայմաններից ելնելով Թուրքիայի ադրբեջանցիների հետ ջերմ հարաբերությունները հաստատում, հա, սա ամեն ինչ հասկանալի է, հա, դիցուք ինքը վատ դաշնակից է, լավ դաշնակի, ինչ ենք թշնամանում իրենց հետ, այսինքն ինչ ենք մենք հաջորդ քայլը անում, որպեսզի իրենք թշնամի սարքենք, ռուսը կարող է այդքան լավ դաշնակ չէ, բազմաթիվ անգամնաց է, բայց ինքը սարսափելի է որպես թշնամի, եւ որևէ երկիր կներեք ժողովրդական ասացվածքի խոսքիս համար չի խերվել, հա, Ռուսաստանի թշնամանալուց։ Մենք էլ եմ ասում, նորմալ մտածել պետք է, մենք պետք է ուղղակի նայել, ինչ է կատարվել Վրաստանում, ինչ է կատարվել Մոլդովայում, ինչ է կատարվում Ուկրաինայում, եւ սա սպառնալիք չի, սա Ռուսաստանի ընդհանրապես խոշոր երկրների պատասխանն է լինում իր դեմ թշնամացավ երկրներին, սա է ամբողջ։ Պարոն Քոչարյան, երեկ էլ ինձ ծրուցակցի հետ այս թեմը բացել եմ, որովհետեւ ստույգ տեղեկություններ կա նաեւ իշխանամերձ շրջանակներից, որ հատկապես հակառուսական այդ վեկտորի կրող, այսպես ասած, ՀԿ-ների ներկայացուցիչների հետ զրույցներում էլ փորձագետներին էլ արմուտքից զգուշացրել են, որ ՆԱՏՕ-ի հետ կապված գերսպասումներ առաջացնելը դա կարող է վնասել ՆԱՏՕ-ի հեղինակությանը, որովհետև դա իրատեսական չէ, ոչ մեկ ՆԱՏՕ չի մտցնելու Հայաստանը, եւ երբ որ հասարակության շրջանում նման սպասումներ է առաջացնում այդ թվում նաեւ եվրոինտեգրման թեմայով, ապա դա կարող է մեզ վնասել, հետեւաբար հիասթափություն կլինի, այսինքն հասարակության մեջ երբ որ մեծ սպասումներ է առաջացնում եւ դրանք չեն իրականանում, որովհետեւ նաեւ ձեզ ոչ մեկ չի խոստացել, ապա մեծ հիասթափություն է լինում, այսինքն կարող է հակառուսականից հակարեմության ալիք բարձրանալ, հետեւաբար նրանց ասում են զուսպ եղեք եւ սպասումներ չառաջացրեք։ Դրան հետեւեց արդեն հատկապես անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի թիմակից, այսպես ասած, հա, գաղափարակից փորձագետների շրջանում հիմա շատ են ասում, որ արդեն բացի բաց ասում են, պետք է արտադաշնքային պետություն դառնանք, չեզոք երկիր դառնանք, ոչ բլոկային պետություն,
ստեղծից ավելի է, բայց նշում են Ադրբեջանին որպես ոչ բլոկային պետություն, ասենք մոռանում են էլի Թուրքիայի մասին, բայց փորձագետներով բանավիճում են ու նույն այսպես համոզիչ կերպով ասում են, գիտեք, իրատեսական չէ ՆԱՏՕ-ն մտնելը, ՆԱՏՕ-ի մասին պետք չէ մտածել, ՆԱՏՕ գնալու մասին պետք չէ ասել, պետք է պարզապես դառնալ, դուրս գալ ՀԱՊԿ-ից և դառնալ չեզոք երկիր, ոչ բլոկային երկիր, ինչպես Ադրբեջանն է, որը այսպես համագործակցում է բոլոր կողմերի հետ, որովհետև մենք փոքր երկիր ենք, մենք պետք է համագործակցենք բոլորի հետ եւ այլն եւ այլն, բայց լինենք ոչ բլոկային։ Սա տեսեք, ամենայն էլի ժողովրդական բան ասում, ուղղակի թափած մարդու դրամաբանությունն է, որովհետև այս ամենը շատ լավ կներ, եթե մենք լինենք Մոնղոլիա, Վանուատու, չգիտեմ, Նոր Զելանդիա, հա։ Մենք ունենք Ադրբեջան, որը մեզ թշնամի է, եւ վերջ, հա, եւ Թուրքիա։ Այսինքն մենք գիտենք, որ այս երկրների միակ նպատակը այս տարածաշրջանում Հայաստանը վերացնելն է։ Դա ոչ թե ռուսական ինչ-որ ստրաշիլկ է, այլ սա այն բանն է, որը երկու դար է արդեն մոտավորապես շարունակվում է։ Եվ իրենք մինչեւ հայի վերջը չտան, իրենք չեն հանգստանա։ Մենք պետք է այս մեր անվտանգային, ուրեմն բոլոր քայլերը պետք է բխեն սրանից, որ մեզ ուզում են կուլ տան, որ մեզ ուզում են ոչնչացնել։ Եվ այստեղ մենք պետք է մաքսիմալ փորձենք աշխատացնել այլ երկրներ, որոնք մեզ բնական դաշնակից են, հա, հարևանային դաշնակից են, աշխարհակահաղական դաշնակից են, որպեսզի իրենք թույլ չտան, որպեսզի այդ պրոցեսը գնա, որովհետև բոլոր այսպիսի, այսպես արտադաշնքային բլոկից ինչը նշանակում Հայաստանը որևէ երկրի դաշնակից կամ բլոկ չի լինի։ Եվ ես ուղղակի մի հատ հարց եմ տալիս միջի դեր, Ադրբեջանը հարցակվեց Հայաստանի վրա, ինչ են կանում, ով ա գալու փրկելու, Ֆրանսիան։ Բնականաբար ոչ Ֆրանսիան, ինքը անկեղծորեն ասում է, չէ Ֆրանսիան անկեղծորեն ասում է, հիմա բոլորը չէ, հիմա դաշտում ստեղծել են, այլ եմ ասում, այդ Արմեն Գրիգորյանի շուրջ գտնվող էքսպերտները, փորձագետները, այնպես պարզ են ստեղծել, որ հենց Հայաստանի վրա ինչ-որ մեկը հարցակվի, ամբողջ արևմուտքը պաշտպանելու է, եւ դա հիմա Ֆրանսիան է, չէ, այդ առաջնագծում անդորը շատ հետաքրքիր է, որ նույն Ֆրանսիան ամենաբզբզող երկինն է դարել ռուս-ուկրաինական ճակատամարտի բանում, հա, այդ Ֆրանսիան է առաջարկում զորքեր ուղարկել ՆԱՏՕ-ից Ուկրաինա եւ ամբողջ ՆԱՏՕ-ն հետով Մակրոնի վրա գոռում է, ասում է, ինչեր էս խոսում, սուսում է։ Ոչ միայն իրենք, այլև շոշտնել բարձր բղավեց, ասեց, ոչ մի գերմանացի զինվոր չի գնալու Ուկրաինայում պատերը։ Ես էլ հարցումներ եմ տեսնում, որ Ֆրանսիան մեզ ռազմական օգնություն կցուցաբերի բանի ժամանակ, ու մեծամասնությունը ազգաբնակչության ուղղել լվացել են դրա մասին մտածում։ Ես դա այդ հարցն եմ տալիս այդ փորձագետներին։ Ֆրանսիան եկավ, խառնվեց, հա, որպես ՆԱՏՕ-ի երկիր, Ադրբեջանը ունի Շուշի հռչակագիր Թուրքիայի հետ, որտեղ Թուրքիան իր ռազմական դաշնակից է, Թուրքիան էլ մտնում է այս կողմից, ուրեմն ըստ ձեզ երկու ՆԱՏՕ-ական երկիր այդտեղ պետք է իրար հետ գրիֆ տան, չի լինելու այդպեսի բան։ Կներեք, բայց մեզ հետ զրույցում Արթուր Խաչիկյանը հարցազրույց էր վարում ֆրանսիական հեղինակավոր լրատվամիջոցի Ֆիգարոյի փոխխմբագրի հետ, եւ նա հստակ ասաց, որ Ֆրանսիան չի գալու կռվի։ Ոչ միայն չի գալու, ասում է, մենք 5000 կիլոմետրից ոնց ենք հասնելու, ամենակարևորը մեր Ֆրանսիայի քաղաքացիներին ինչ ենք բացատրելու, ինչու ենք գալիս այդտեղ կռվենք, մենք չենք գալու, դա ընդհանրապես բիզնես է, զենք է վաճառում, առնում են, վերջացավ։ Ֆրանսիան գլոբալ առումով, ուրեմն եկեք հիշենք, գնանք մեկ դար առաջ, Ֆրանսիան որ երկրի վրա մանդատ ուներ, հայկական Կիլիկիայի, չէ, ո՞ր է հայկական Կիլիկիան, չկա, չէ, հայկական Կիլիկիան։ Ո՞նց է Ֆրանսիան գալու Հայաստանը պաշտպանելու հիմա, եթե Ֆրանսիան իր գաղութները կորցրեց Աֆրիկայում, վերջերս 4-5 երկիր քթի տակից տարավ։ Հիմա էլ շարունակվում է։ Այսինքն ինքը ինչ անի, Ֆրանսիան ինչ է շատ եղեցիկ անում։ Նայեք, նույն Ֆրանսիան, որ հիմա դարդուցավ անում արդյունքներա թափում, ասում է Արցախցիները պետք է վերադառնան եւ այլն, նույն Ֆրանսիան նախագահ Մակրոնը չկանչեց Նիկոլ Փաշինյանին եւ Ալիևին Պրահա եւ այնտեղ ստիպեց, որ ասակը ճանաչեն Ադրբեջանի կազմ։ Այսինքն տեսեք, Ֆրանսիան շատ գեղեցիկ ժեստեր են անում, այսքան էմոցիոնալ դաշտում, հա, այստեղ մենք մոռանում ենք Մակրոնի նույնիսկ բոլոր ընտրություններում անդադար խոսվել է իսրայելական հրեական լոբինգի մասին, որ նույնիսկ Մակրոնի կապերն էին քննարկում Մակրոնի նախկին աշխատատեղը եղել է Ռոչիլների բանկը։ Դե դրա համար եմ ասում, այսինքն սա մոռանալ, Մակրոնը նույն Ֆրանսիայում համարում է որպես անգլիական ագենտ, իսկ որ երկինն է բզբզում այս տարածաշրջանը եւ Ուկրաինան, դա արդեն պարզ է, որ երկրի հետախուզության պետ է Նիկոլ Փաշինյանը հանդիպեց եւ եկավ ու կտրուկ սկսեց հակառուսական բաներ անել, ես վերջից դա էլ է պարզ, դա Մեծ Բրիտանիան է։
Հիմա տեսեք Ռիչարդ Մուրը, որը Էրդողանի մոտիկն է, որը Ուկրաինայում է բզբզել, որը Բորիս Ջոնսոնն ու ուղարկել է իր Twitter-ում գրառումներ կատարում թուրքերեն նույնիսկ, այսինքն նույն Մուրը Ջոնսոնն ուղարկեց Ուկրաինա, երբ որ ռուսները Ուկրաինասներ հետ արդեն Ստամբուլյան պայմանագիրը ստորագրում են, Ջոնսոնը եկավ Զելենսկին ասեց պատերազմը շարունակում ես։ Ինչին է բերել Ջոնսոնի խորհուրդը Ուկրաինային, մենք բոլորս տեսնում ենք, տասնյակ հազարավոր զոհեր, ավերված երկիր, տասնյակ 15 միլիոն փախստական, հա, եւ պրոցեսը դեռեւս շարունակվում է։ Այսինքն, ինչ է անում Ֆրանսիան, շատ բարի դեմքով, հա, ասենց ազնավու արֆյումով։ Եկեք մի հատ Միսակ Մանուշյանի մի հատ էլ թաղենք, հա, բանի գրուզավիկների վրա գրել Արցախ ուղարկել հաստատ իմանալով։ Հոլանդի ժամանակ դեռ վերաթաղելու թեման կար, ուղղակի Մակրոնը հիմա առաջ գցեց։ Հա, ես վախենում եմ, որ եթե պետք լինի Շարլ Ազնավուրին մի հատ էլ գերեզմանից կանեն, մի հատ էլ գեղեցիկ ձևի։ Մի անգամ Facebook-ում գրել է, որ Մակրոնի մոտ շատ լավ հաստատում է հայերին թաղել եւ վերաուղարկավորել, այլ բան իրամոտ չի ստացվում։ Պաթետիկ ելույթներ ունենալով։ Բայց հիմա տեսեք, հիմա ժողովրդին խաղում են Ֆրանսիայով, հա։ Հիմա մենք բոլորս ընդ որում գիտեք ոնց է, մի օր արտանում ենք բոլորս ֆրանսիացի ենք, մի օր արտանում ենք բոլորս գերմանացի ենք, մի օր արտանում ենք բոլորս ես իմ ամերիկացի ենք եւ այլն, այսինքն նույնիսկ այստեղ այդ խորքային կողնորոշում չկա, ով է մեզ բարեկամ, ով է մեզ թշնամի, եւ բացի դրանից ընդհանրապես նույն բիզնեսում նորմալ բիզնեսմենները ենք շատ լավ հասկանում, շատ դեպքերում օգուտը չի կարևոր, այլ հնարավոր վնասից խուսափելն է կարևոր, եւ եթե մենք տեսնում ենք հնարավոր վնասից խուսափելու եթե ճակատագրական որոշումներ եղել եւ ճիշտ են եղել, դա եղել 2013-ին Հայաստանի մաքսային միության մտնելը, որովհետեւ հաշվարկը եղավ եւ տեսան, որ վնասները շատ ու շատ ավելի վատ են, չէ՞ որ այն ժամանակ էլ կարելի էր եվրոպական ուղղությունը բռնել, ընդ որում ավելի ջերմ էին, բայց հաշվարկ գնաց օգուտներ եւ վնասներ։ Եվ հիմա շատ հարցեր ես կարող եմ տալ, օրինակ ինչպես է Ֆրանսիան ապահովելու 1 միլիոն մարդու աշխատատեղով, որոնք Ռուսաստանից գալու են Հայաստան, Հայաստանում հաստատ չեն մնալու, փորձելու են Եվրոպա փախնել։ Կամ մենք տեսնում ենք, որ արևմուտքի սիրած Ուկրաինայի ծորենը կամ, չգիտեմ, գյուղատնտեսական ապրանքները ներս չի թողում Եվրոպա։ Լեհաստանը բլոկ են անում, հա, փակել են սահմանները, ֆերմերները լե չեն թողում ուկրաինական ապրանքները մտնեն այդտեղ։ Մենք ինչ ենք ծախելու, մենք ինչ ենք տալու։ Վրացները նույն ձևի արեցին, իրենց հեսա գինիները ամբողջ Եվրոպայով կվողողեն, ոչ մի առանձնապես գինի Եվրոպայում չի վաճառվում այն քանակությամբ, նույնիսկ 10%-ը, որը գնում է դեպի ռուսական շուկա, որովհետև այնտեղ կա իսպանական գինի, պորտուգալական կա գինի, կա չիլիական գինի, ֆրանսիական գինիները մասնակցել։ Այսինքն դու ինչ ես տալ մոլիբդեն ջերմուկ եք ելույթ։ Ռուսաստանն է փորձում այդ հարցերում հիմա կարգավորել, որտեղ ակնհայտորեն վնասներ է կրում, իհարկե ազգային հարցեր են առաջանում թուրքական այդ կապիտալի ներկայությունից, դա էլ։ Ո՞նց գիտեք Տին Սերյանը, որնա որ ինձ մեկ-մեկ ասում են, դե 90-ականներին ոնց հյուլա գնացինք ինքնիշխան, բան, գազ չէ, որ գազ չունենանք։ 90-ականների ժողովրդի մեծ մասը փախել է Ռուսաստան, հա, կամ ու Ռուսաստանից փողեր ուղարկում Ստեփան, հիմա չի լինի այդ բանը։ Բայց նույն իրավիճակը չէ, նույն իրողությունները չեն, եւ չէ, չէ, նույնիսկ հիմա եթե մարդու հետ խոսում ես, հակառուսական բաներ է խոսում, ասում ես, ենթադրենք, եթե ըստ ստանդարտի սկսեն գազ, հոսանք, բան, ամեն ինչ կտրել, ի՞նչ է, ասեմ, ասում եք գնամ Ռուսաստան։ Ասում քեզ ո՞վ Ռուսաստան թողել, եթե դու ռուսի թշնամացել ես։ Ես դեռ չեմ ասում, ի՞նչ։ Հիմա տեսեք Եվրոինտեգրում, տեսեք այն քպեական падգամավոր լուլուն, դատողությունները է սկսել անել արդեն տևական ժամանակ է քաղաքական արտաքին քաղաքական հարցերը։ Դա ի՞նչ բան չէր, առողջապահության գծով չէր։ Ընդհանրապես ինքը բան էր, համերգներ էր վարում։ Բայց վերջերս տեսնում եմ ինչ-որ առողջապահության հանձնաժողովի ղեկավարն է տեղակալն է։ Ինչևէ, Լուլուն սկսել է արտաքին քաղաքական թեմաներով դատողություններ անել եւ ասում է շատ իրատեսական է, որ մենք հիմա արդեն Եվրամիության անդամ ենք դառնալու։ Դե քանի որ լրահոսում էր տեղեկությունն արդեն տարածվեց, արտգործ նախարարությունն էլ հաստատեց, որ Բորելը պատվիրակությամբ գալու է Հայաստան, եւ հիմա ասում են շատ իրատեսական է, ավելին հակառուսական որոշ շրջանակների փորձագետները ասում են շատ վտանգավոր բան կա, ոչ միայն ասում են խորհրդարանի ընդդիմադիր ուժերն են, խմբակցություններն են դեմ Եվրոինտեգրմանը, խորացման հարաբերությունների, այլ նաև ԿՊ-ի ներսում կան այդպիսին, եւ պետք է բացահայտել պատին, հա, ծեփեն եւ այլն, որ ինչու է դեմ խորը Եվրոինտեգրմանը, բայց այստեղ մոռանում են գոնե քաղաքական առնվազն ուժերից ներկայացիչներ կան ընդդիմության մեջ, որոնք հիմք են դրել Եվրոպայի հետ համապարփակ ընդարձակ համագործակցության պայմանագրի ՍԵՊԱ-ին, որի ուղղությամբ 6 տարի է չկարողանում մի բան անել, հա։ Բայց նույն քաղաքական ուժի առաջնորդներից մեկը կես տարի արդեն բանտում է եւ որևէ եվրոպական շարժ չկա այդքանից հետո, հա, խոսքը Արմեն Աշոտյանի մասին է։ Ինչ է նկատի ունեք։
Ես նկատի ունեմ, որ Արմեն Անշոցյանը նաև եղել է ԵԺԿ-ի հետ կապերի մեջ, հա, այո, այո, եվրոպական գիծ տանող, հա, ժամանակ հանրապետական կուսակցներ, բայց մենք բոլորս տեսանք, որ եվրոպային, երբ որ պետք է իրանք այդ խաղերը տալիս են, բայց երբ որ պետք չի, իրանք կարող են մոռանալ, հա, նույնիսկ այն մարդկանց, որոնք իշտե շատ իրանք սիմպաթիա են վերաբերվում, ոչ պատժամիջոցներ, ոչ ռեպորտներ, որ առաջատար քաղաքական կուսակցությունը Եվրոպայի եւ ՍԻԴԵԱ-ը բավական սուր հայտարարություններով են հանդես եկել Հայաստանի իշխանություններին, Փաշինյանին մեղադրել քաղաքական հետապնդումներ կատարելու, շատ ավելի շատ բաներ կարող են, բայց Արմենն էր ասում, որ եթե կարծեմ իրենն ասել են, թե իրեն փո ուտեն, հա, կամ կախեն, դա եվրոպան չի խառնվելու, որովհետև Փաշինյանը մեր մարդն է եւ անկանոնային ինչ որ հաճելի է Եվրոպային։ Այո, իհարկե, այստեղ նաեւ մյուս կողմը կա, Փաշինյան, բայց ուզում եք գնաք եվրոինտեգրում եւ այլն, ԵԺԿ-ին եք ուզում անդամակցեք, էլ երիտասարդական թև եք ստեղծում, էլ չգիտեմ ինչ եք անում, որ կաղանակ ինտեգրվեք, միանաք, բայց ինչու՞ չեք ԵԺԿ-ի հայտարարություններին հետամուտ լինում։ Դե գիտեք, որն է խնդիրը, եթե պետք լինի ԵԺԿ-ն սուսփուս Փաշինյանից ամեն ինչ կընդունի, այսինքն գիտեք, աշխարհը շատ ցավ ու սպիտակ է դառել, հա, եւ սվոյ ճուժոյ լրիվ տարբերակ։ Հիմա եթե Փաշինյանը սվոյ է, մենք տեսնում ենք ինչ ուզում անում է, հա, եթե առնվազն 1%-ը Սերժ Սարգսյանը իր իշխանության ժամանակ աներ իր ընդդիմադիրների հետ, ինչ անում են սրանք, հա, Վայնասունը առավոտից իրիգուն բոլոր դեսպանատներով, նույնիսկ երևի մեզ, իհարկե, նույն լրագրողների հանդեպ, եթե հանկարծ այդպես բանի ԵԽԽ-ից կհեռացնեն, եսիմ ինչ որ բաներ կանեն, պատժամիջոցներ եւ այլն եւ այլն, բայց հիմա այս տղեն իրացնա, կարևորը ինքը Պուտինի դեմա, հա, կարևորը ինքը Ռուսաստանին բզբզումն է, արեմ աչքս ամեն ինչի վրա փակենք, բայց ելի իմ ասում կոնկրետ նույնիսկ կատարում են Արմեն Աշոտյանը, դա նաեւ եվրոպական կառույցների անձնական պատասխանատվությունը, որովհետեւ Արմեն Աշոտյանը, այսպես ասենք, շարքային մարդ չէ, ինքը քաղաքական գործիչ է եւ այն գործիչներից մեկն է եղել, որը փորձել է նաեւ այս դիվերսիֆիկացնել Հայաստանի հարաբերությունները նաեւ այլ երկրներ հետ, ու ինչ ոչ ստացվում էր, հա, այսպես ասենք, բայց հիմա դեմ լինելով Պուտինին, իրենք աչքը փակում են նաեւ այն մարդկանց վրա, որոնք ապագայում նույնիսկ կարող են ելի ինչ որ ձևի իրենք նաեւ օգտակար լինել որոշակի առումով, դա չեն անում եւ սա շատ վատ է, սա շատ վատ է, որովհետև լավ, հիմա էլ ուզում եմ ասեմ, փուչիկ են փչում հասարակությանը, հա, ուղեղները լվանում են, որ տեսեք, ես ասում եմ, տարական բաներ է ասում, հասարակությանը չեն կարողանում պատասխանել, Վրաստանը 2006 թվից է, թե 5 թվից է հայտ ներկայացրել Եվրոպական միության, այս վերջերս դարրել միայն թեկնածու, այսինքն անցել է Թուրքիան որ թվից 18 տարի, Թուրքիան ընդհանրապես չեմ խոսում, Եվրոպայում երկրներ կան, որ ոչ մի չեմանած քննում արտանում են, դեռևս միության անդամ չեն կարող դառնալ նախկին Հարսլավիայի որոշ երկրներից, էլի եթե չեմ սխալվում, եւ իսկ ով է ասել, կամ բան շատ հայտնի դեպքեր, ուկրաինացի մի հատ աղջիկեր, հիշում եք, այն Մայդանի ժամանակ Խաչու կրոժիմնեի տրուսիկի, Խաչու Եվրոպանի, Խաչու եսիմ Կիտայսկու Ռուսավետկու սինթետիկո բանման, ի՞նչ արին Ուկրաինայի հետ ուկրաինացի, այսինքն ով է ձեզ ասել, որ դուք մյուս տարի հայտնվել ես Եվրոպական միությունում, ով է տնտեսական հաշվարկը արել, դու ինչ ես արտադրում կամ ինչ ես ծախելու, լուլուն կամ լուլը, դու մի հատ նայ, ցույց են տալիս, որ Ռուսաստանի կշիռը, բան, առևտրաշրջանացման մեջ իջելը եւ Էմիրատների կշիռն է բարձացել, հա, ու Սարյանով բան են անում, քարշություն են անում ժողովրդի մեջ, որ տեսեք, մենք Ռուսաստանից կախվածությունը կչացել է, բայց այդ Էմիրատների առևտրաշրջանացն 90% էլ Ռուսաստանի հետ կապված, այսինքն Էմիրատից ապրանք են գնում, տանում արկում են Ռուսաստան սերի իմպորտակոչ։ Հիմա զարմանում են, որ Լավրովը ակնարկել է, այսինքն ասել է, որ եթե դուք ՀԱՊԿ-ից դուրս եք գալու, հետևաբար նաև պիտի ԵԱՏՄ-ից դուրս գաք, հա՞, բարձր։ Սա է, դիտեք, սա շատ ուժեղ հարված էր Նիկոլին, որովհետև ինքը ամենտեղ ինչ էր ասում, մենք դե ՀԱՊԿ-ից դուրս կգանք, բայց ԵԱՏՄ-ում մենք կլինենք, այսինքն դուք փողը տվեք, բայց մենք ուրիշ տեղից էլ դեմ կաշխատենք, չգիտեմ, Ուկրաինայի պահովել ընդհանրապես դեժ դաշնակիցենք, այդ թշնամենք, ռուսներն էլ ասին ինչ ես էշի տեղ դնում, էլի, այսինքն ինչ, ոնց ես առանձնացնում երկու պրոցեսներ, այսինքն մի տեղից մի ձեռից ծնվում ես, մյուս ձեռի մեջ թկում ես, այնպես չի լինում, տղա ջան, դու կողնորոշի, բայց ստեղ էլ եմ ասում, թե ինչ այլն է խնդրեմը, որն է, եւ սա մեր ժողովրդին պետք է բան հասցնել, հա, սրանք նպատակով վերել են, սրանց նպատակով աճացրել են, սրանց մեջից ուղեղից մաքրել են որոշակի պրինցիպներ, հայկականություն եւ այլն, սրանք թշնամին, սրանք դավաճան չեն, սրանք թշնամին, սրանց դրամարին աճեցրել, հավաքել, բերել, նստացրել իշխանաբան, իշխանության գլուխ, խոսքը գնում է հասարակ ժողովրդի նման, որ կներեք բարսամար, էշ մտնում են բան, կոմենտներ են գրում, ռուսը նույն թուրքն է,
Մենք ավելի լավ կապրենք Ռուսաստանից կպոկվենք, հեսա Եվրոպան նայեք, ինչ ենք անել, ես ենք ական։ Մինչև են պահը, երբ որ ասենք գազի սակագիրը կողվի։ Հնկական զենքը մեզ ինչ է անելու։ Ախր նույն խմբակ կար, հա, մոտը շատ ավելի քիչ Արցախում։ Էլի բաներ են դուրս տալիս, էլի որ մեզ ռուսի պաշտպանություն պետք չի, մեզ Եվրոպան կպաշտպանի, մակ եւ այլն եւ այլն։ Ո՞ր են այդ մարդիկ։ Կամ ի՞նչ սարքեցին իրանց բանի ժողովրդի գլխին։ Հիմա այս ժողովուրդն է ափսոս, որովհետև ես էլ եմ ասում, սա շատերը ասում են պրոռուսական մարդիկ վախացնում են բնակչությանը, ես իմ հետ չենք վախացնում։ Առաջինը պրոռուսական չենք, պրոհայկական ենք եւ ինձ համար միշտ կարեւոր է եղել մեր երկրի, Հայաստանի եւ Արցախի գոյությունը եւ ես միշտ ասել եմ, որ Արցախի կորստով Հայաստանի սուվերենիտետը զրահանում է։ Որտե՞ս ասել են, որ եթե Արցախը չլինի հայկական, այսպեսի Հայաստան ոչ մեկին պետք չի։ Ավելին, մենք հետաքրություն չենք ներկայացնի աշխարհի համար։ Արցախն ունիքն է հիմնականը։ Հիմա հասարակ Ռամիկ, որը մտնում է YouTube գրում, արա ծախված բան, ռուսի ստրուկ, եսի մի ինչ-որ բան, օքեյ, բա քեզ ինչ ա լինելու։ Նույն, չգիտեմ, Զապորոժիայի բնակիչը, Կիևի բնակիչը, Լվովի բնակիչը, որը այդպես հակառուսական իստիրիայի մեջ էր Յանուկովիչի ժամանակները, բան, ինքը ինչ ծախերվել։ Կամ նույն Վրաստանը, որին քսի տվին, ասին գնա Արաֆային Օսեցյան վեկալ։ Վրաստանը գնաց, հարցակվեց, ռուսը հենց սկսեց պատասխանել, սաղ քաշվեցին մի կողմ, ասին մենք չկանք։ Եվրոպացիները, ամերիկացիները, ռուսը ասաց Թիբլիսի մատույցներ, այնտեղից Սարկոզին Վազելով եկավ, մի ձև խնդրելով ասեց բան անենք, էլի։ Այսինքն հարցերը առաջանում, գիտեք, ընդհանրենք ռուսի հետ թշնամացա, ռուսին հանեցիր, Ադրբեջանը հարցակվեց։ Ինչ ես անելու։ Ադրբեջանը այս կողմից, Թուրքիան ընդհանրենք ինչ ես անելու։ Կամ հազար քուրդ Զանգելյա Շարլ Միշելին, կամ հազար քուրդ ամստամբ Թուրքիայի վրա, ինչ ռազմաբազայի վրա հարձակվեն Թուրքիայում եւ փախնեն Հայաստան, Թուրքիան էլ մտնի այդ հատուկ հակատերրորիստական օպերացիան, ինչպես օրինակ բանում են Լիբանանում, անում կամ Հյուսեն Կրդստանում, ի՞նչ է սանելու։ Ո՞վ է հակալի հանելու Թուրքերին Երևանից։ Ձեզ չեմ վախացնում, սա այն է, ինչ կատարվում է վերջին 20 տարին, հա։ Կամ մեկին էլ մի անգամ հարց տվի, ասում է ռուսը եւ ադրբեջանցին եւ թուրքը, ասում է բարեկամ ընկեր, հակայական դաշինք են, ասում եւ ասում է ռուսին պետքա հանել երկրից, ասելա ռուսը դուրս եկավ երկրից, ըստ քեզ եթե ինքը ընկերա բանի այդ Էրդողանի կամ Ալիևի հետ, կարա չի ասել մի հատ մտի Հայաստան։ Ա, տեսեք, հակառուսական շրջանակներ հիմա տարածում են, կարո՞ղ իդեան դուք եք տվել։ Չէ, ես իդեա չեմ ասում, է հակառակ Ֆիդանին, այս Անտալիայում, որ համաժողով էր տեղի ունենում դիվանագիտական, հակառակ Ֆիդանին Լավրովը կուլիսներում համոզել է, հա, համոզել է, որ Ադրբեջանին ասի հարձակվի մեր վրա։ Էֆեկտիվի վերնագիրը, լրիվ բա, այսինքն բա, բանը ինչ կապ ունի, ինչի պետք է համոզի, չեր ուզում երևի։ Չէ, գիտեք ոնց է, համոզում ես մի մարդուն, որը դեմ է, եթե ինքը քո դաշնակիցն է, այլ համոզել պետք չէ, ասում ես անում է, հա։ Հիմա էլ եմ ասում, ես այդ մարդուն ասում, եթե դու ասում ես, որ իրենք դաշնակից են, դու ո՞նց ես Հայաստանը կներեք բարեսամարտ տակելոր ասնու թուրքերի դեմը, ու բան ասում ես, բան թուրքը մեր վրա չի հարձակվի, ո՞նց, չէ՞ որ իրենք դաշնակիցներ են, դաշնակիցները իրար պետք է օգնեն, այսինքն հակառուսականությունը, պրոթուրքականությունը այս պարագայում չի աշխատում, այստեղ իրենց քարոշչական թեզը եւս չի աշխատում, այսինքն էլ եմ ասում, եթե դու ասում ես ռուսը վատնա, թուրքը լավնա, բայց միաժամանակ ասում ես, որ սա Քեմալ Լենին թազա դաշինք է, հա, դու այսինքն ինքդ քեզ բան ես անում, հակաճառում ես, եւ էլ եմ ասում, ռուսը կարող է դուրս գա, Թուրքիան մտնի, ի՞նչ ես անելու, պարզ է, որ ոչ Ֆրանսիան 5000 կիլոմետրից գալու, ընդ որում մի կողմից չեն մտնելու, ոչ Հնդկաստանը չի բան, մի քանի կողմերից են մտնելու, այսինքն ի՞նչ ես անելու, ասել ես գնալու ես, ասել ես աշխարհ օգնեցեք, ես իմ Էջմիածնի տակից թուրքերին հանեք, աշխարհը 30000 պաղեստինցիա մարսել գազայում սպանված, քեզ ա ինչ որ բան անելու, ստեղ լուծումները պարզ տրվել են ժամանակին, ասվել են բազմաթիվ ուղություններով, Իրանին հետ անժամկետ զորավարություններ Սյունիքում, այնուհետև Հայաստանի տարածքում անընդհատ զորավարություններ սանում, ՀԱՊԿ-ի հետ, Ռուսաստանի հետ, Իրանի հետ, դո Վրաստանի հետ, չգիտեմ, էլի ինչ-որ բան, այսինքն Հայաստանը մինչև ապակիմի ոտքի վրա կանգնի ու ինչ-որ նորմալ իշխանություն ունենա, պետքա բան լինի, անընդհատ պրոցեսների մեջ լինի, որ Ադրբեջանը Թուրքիայի մտքը, Ադրբեջանը եւ Թուրքիան կանգում, բան, Սյունիք չեն մտնի, երբ որ այնտեղ զորավարություն է գնում, հա, տրամաբանական է։
Այսինքն այդ բաները արա, չէ, դու անպայման պետք է թշնամանաս, դու անպայման պետք է վերջին, եւ պետք է հասկանանք, եթե Ռուսաստանի թշնամանում ես, ավտոմատ Իրանի հետ էլ ես թշնամանում։ Իդեպ ինչու է Իրանը ավելի զուսպ հիմա արտահայտում, ժամանակին դեռ ամիսներ առաջ բավական կոշտ հայտարարություններ էր անում եւ կարմիր գծերի մասին եւ սահմանային մասին։ Հիմա ինչու է զուսպ ավելի, արդյոք դա պայմանավորված է նրանով, որ Ադրբեջանի հետ նաև իրենք հասկացել են, որ հույսը դնել պետք չի Փաշինյանի վրա, որտեղ օրու մեջ տեսակետ ու հայտարարություն է փոխում, եւ իրենք իրենց նախագծերն են իրականացնում։ Նայեք, այստեղ մի քանի բան կա, տարբերակա, իհարկե Իրանի գծով բան չեմ փորձագետ չեմ, բայց Ա, Իրանը կարող է լի իրոք զզվել է Փաշինյանից, Բ, Իրանը կարող է նույն ռուսական սխալ ճանապարհ ներդրել Փաշինյանի շփումով, հա, ժամանակին ռուսներն են մտածում, որ Սիլիբիլի անելով Փաշինյանի հետ կարողանան ինչ-որ հարցեր լուծել, նույնիսկ իրանց մոտ այդպեսի գիծ կար, որով էլ դառնա Հայաստանի վարչապետ, միևնույն է, կպրոռուսական կլինի, հաշվի առնելով հայ-ռուսական կապերը, հա, եւ գլոբալ իրենց համար առանձնապես խնդիր չէր ով է լինելու վարչապետ, որովհետև մտածում են այսպես կվերցնեն, ինչ որ բան կանեն, կբացատրեն։ Հիմա նույն սխալ ճանապարհով կարող է Իրանն է գնում, փորձում են ինչ որ փշի-փշի անել Փաշինյանի հետ, ինչ որ բան դեսպանատներ բաց, կոնսուլտո բացել այդտեղ հիպատոսարան եւ այլն, բայց էլի սխալ ճանապարհով է գնում, որովհետև տեսել եմ վերջերս Իրանի մի քանի էքսպերտ եկել էին, ամենահակաիրանական կերպարների հետ էին հանդիպում, ընդհանրապես անհասկանալի էր այս ամեն ինչը։ Երրորդը, պետք է հասկանանք, որ Իրանը Իրանի քաղաքականությունը հիմնականում պատերազմ չսկսելն է, որովհետև բոլոր հնարավոր կոնֆլիկտները, որտեղ Իրանի շուրջ կան, ինքը փորձում է այդ հարցերը խաղաղ ճանապարհով լուծել կամ այլընտրանքային ճանապարհներով։ Օրինակ, Իրանը չի ուզում այսպես կոչած Զանգեզուրի միջանցքի համար պատերազմի, դրա համար ինքը առաջարկեց իր տարածքը միջանցք տալ, հա։ Եվ հիմա Իրանը փորձում է, իմ ասում, իմ կարծիքով, իմ անձնական կարծիքով, սխալ ռուսական ճանապարհով գնալ, փորձել ինչ-որ լեզու գտնել Փաշինյանի հետ, ինչ-որ փշի-փշի եւ այլն բանման այսպիսի բաներ, բայց սա էլ է սխալ ընտրություն, որովհետեւ ինչպես ժողովուրդը ասում է, կարմիր կաշին կարմիրկովը կաշին չի փոխում, հա, այնպես էլ Փաշինյանը երբեք իր կաշին չի փոխել, Փաշինյանին Փաշինյանը մեծացել է եւ Փաշինյանին մեծացրել են որոշակի նպատակի համար, այլ բանի համար։ Գինեք, ոնց են զոմբին, որ լարում են ինչ-որ նպատակով, հա, ինքը այլ բան արդեն չի հասկանում, հիմա իրան բերեն են հետ կոնկրետ այս նպատակը։ Եվ նույն Իրանը, եւ հասկանալով, եւ որոշ դեպքերում չհասկանալով, պետք է շատ լավ գիտի, որ Ռուսաստանի հեռանալուց, հա, Իրանի դեմը ճանապարհը փակվել է։ Իսկ ինչու է Իրանը այդ դեպքում, ինչպես նշում են, ընդ որում հրապարակով հայտարարել են այդ հակառուսական շրջանակների փորձագետներից որոշները, ասում են, Իրանը ողջունում է եւ կողմ է, շատ դրական է վերաբերում, որ Հայաստանը դառնա արտադաշնքային ոչ բլոկային պետություն։ Իրանք են հայտարարում, որ Իրանը իրենց այդ զրույցներում Իրանի ներկայացիչները այդպեսի տեսակետ են։ Նա Իրանին ինչ է պետք։ Վերջերս նաեւ Իրանի հետ կապված տոների շրջանակում դեսպանտանը հանդիպումներ են ունեցել, գուցե այդ ընթացքում են ասել, չգիտեմ։ Ես մեծ բան եմ նկատում, որ այս երկու օրը ընդ որում Սերգե Մելքոնյանն էլ այսօր գրառում էր արել, որ հակաիրանական քարոշություն է սկսել։ Նայեք, եվրոպականությունը, արևմտականությունը ներկայիս, հա, բայդենական, այսպես ասեն, գլոբալիստական, ինքը հակառուսական է եւ հակաիրանական է։ Այստեղ բան չկա, որ մենք իրենք հակառուսական են, բայց պրոիրանական են, չէ՞։ Եվ նաև հակաչինական։ Հիմա այ եւ Փաշինյանը ինքը իրենից ներկայացնում է կոնկրետ ոնց որ դեսպանը լինի գլոբալիստական ուժերը այստեղ, որովհետեւ ինքը հակառուսական է, ինքը հակաչինական է, չէ՞, որ Հայաստանին մցրեց համաշխարհային ինչ-որ եկեղեցական խորհուրդ, որը ուիգուրների պաշտպանության գծով էր կանգնած, բոյկոտես չգնաց Օլիմպիադայի բան, Չինաստանի բացմանը, հա, եւ ինքը հակաիրանական է իրաբնույթով։ Այսինքն մարդիկ, որոնք ուրախանում են, այսպես ասեմ, կամ ցանկանում են Ռուսաստանի հեռանալուն, իրենք պետք է հասկանան, որ սա ավտոմատ Իրանի հետ հարաբերությունները փչացնելն է, եւ Իրանն է հիմնականում հիմա դեմ այն process-ների, որը Սյունիքում է կատարում։ Իրանն է հիմնականում դեմ, որպեսզի եվրոպացի դիտորդները, հա, որոնց քանակը օրորի ավելանում է, իրենք կանգնեն Ադրբեջանը եւ Նախճեվանը միացնող տարածքների վրա։ Հիմնական բանը, խնդիրները այստեղ առաջացնում հիմնական խոսացողը Իրանն է, հա, ռուսները ավելի քիչ են խոսում, բայց իրենք են կոնկրետ դեմ, այստեղ սպիկերի դերը տվել են Իրանին, եւ սա էլ էս բնակչնա պետք է հասկանա, եւ մի բան եմ ես ուզում ասեմ, շատերը ասում են, դե մենք ռուսներին կասեն գնա, իրանք էլ կգնան, բայց որ չգնան, ասենք մեկի մտքով անցի, լա, որ
ասեն ռազմաբազան հանենք, ասում է, չի հան, չեմ հանում, ինչ ես անելու։ Գիտեք, աշխարհը փոխվել է, մարդիկ չեն հասկանում, որ հիմա ՆԺԴ-ը ասած ուժն է ծնում իրավունք, ով հասցրեց, ինքն էլ արեց։ Ադրբեջանը արձակվեց Արցախի վրա, մարսեց։ Իսրայելը ոչինչ չասնում է Գազայի ժողովրդին, մարսում է, Ռուսաստանը Ուկրաինայում առաջացնում, էլի կարողանում է մարսել, հա, չգիտեմ, այսինքն ով ինչ հասցնում անում է հիմա։ Եվ միջազգային իրավունքը այն հին լավ միջազգային իրավունքն է, որ բոլորը ճանաչում են կամ փորձում են, բան չի աշխատում։ Ալիև ինքը դա հաստատեց նաև իր քայլերով, տեսնում ենք միջազգային քրեական դատարանի որոշումները կամ դատարանի առհասարակ որոշումները չեն կարել։ Դա ծերը ձերը նատում է։ Ես Ալիև ասաց, որ մենք հասկացանք այս տարիների ընթացքում, որ ոչ միջազգային իրավունքը, միջազգային փաստաթղթերը ոչինչ չեն եւ ուժով պետք է հարցեր լուծել։ Եվ դա կներեքը ողջունում են, դրական գնահատականներ են հնչեցնում դիֆերամներ Ադրբեջանի դիկտատոր ավտորիտար ընտրությունների եւ լիդերի հասցեի։ Ես դա ուզում ասեմ, նայեք, ԱՄՆ-ն քանի որ պայմանավորվածության է գալիս Թուրքիայի հետ, որ Շվեդիայի ՆԱՏՕ-ն ընդգրկեն, ուրեմն F-16-ը տալիս է։ Ավելին ճնշում է Կանադային, Կանադան հանում է ըմբարգոն, որտեղ բայրակտարների որոշակի դետալների համար, հատկապես այդ տեսախցիկների։ Այս մեկ ընդհանրապես նույնիսկ Ամերիկայի հայդատի գրասենյակի ժողովուրդը, որ իրենց հետ շփվում են, ասում են ամենապրոադրբեջանական իշխանությունը Բայդենականներն են հիմա, չնայած որ Բայդենը ցեղասպանությունը հիշատակել, բայց պրոադրբեջանական ուղեցրով են շարժվում։ Հիմա գանք Եվրոպային, ուրեմն ԵԽԽՎ-ն Ադրբեջանին դուրս է հանում, չգիտեմ, իր կազմի սարեսնում է իր ներկայությունը եւ այլն։ Եվրոպական խորհուրդը, Ուրսուլա ֆոն դեր Լայենը, Բորելը եւ Միշելը պրոադրբեջանական են, գազ են առնում, սա այն ցավալներն են մեծացնում առևտրի։ Ֆրանսիան մեզ ժպտում է, Եսիմեն Թրեխի Միսակ Մանուշյանին հանում է, թաղում է, բան է անում, բայց ֆրանսիական ամենախոշոր էներգետիկ կամպանիան Total Energy-ն ինքը Ադրբեջանում աշխատում է, բարձր եկամուտներ է ստանում, հա, բաներ է, դիվիդենդներ է ստանում, այդ որ մեկը Հունաստանը ուրախացել են, չէ՞, այս վերջերս բան եկել է պաշտպանության նախարարը, մենք մինչև վերջ կօգնենք ձեզ հայերին, բայց զուգահեռ արգորս նախարարը Հունաստանը ասում է, իշխանարի Ադրբեջանի եւ թափ այդ բանի նավթուղու, մենք դարձել ենք տնտեսաբան, էներգետիկապես անկախ երկիր, այսինքն մեզ ժպիտներ, հա, Ադրբեջանի հետ բիզնես, սա է, եւ մենք գիտեք ոնց է, շատ վատ է, որ մենք այդ մակարդակի ենք իջել, մենք դարձել ենք այն աբորիգեններ, որոնց ամերիկացիները կամ անգլիացիները ինչ որ տես բուսիները են տալիս կամ ինչ որ փայլուն բաներ են տալիս, իրենք ուրախանում են, տեղ ինչ որ ոսկե են տալիս կամ ինչ որ չեն դիմադրում, այսինքն մեզ հիմարի տեղ են դնում, իսկ մենք որոշենք հիմարանալ, եւ սա պրոբլեմ է, սա տրագեդիա է, սա ես այսպեսին հայ ժողովուրդը երբեք չեմ տեսել, ու ելեմ ասում այս ելես միտքը շեշտեմ, որ մենք ցավոք սրտի թատրոն բաց երկնքի տակից, թանգարան բաց երկնքի տակից, մշակույթ բաց երկնքի տակից դարձել ենք բան, փորձադաշտ, լաբորատորիա բաց երկնքի տակ, ու այդ պրոցեսը շարունակվում է, այս բանից պետք է դուրս գալ, սա է հիմնականը, որովհետև մենք իրոք հասել ենք այն նպատակին, որ կարող է ինչ-որ բան ոչ մեկին պետք չլինենք, իսկ սա կլինի մեր պետության վերջնական կորցանումը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր штаբի պետը այսօր Էդվարդ Ասարյանը Եռաբլուրում պատասխանել է լրագրողների հարցերին, նա ասել է, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից Հայաստանի հնարավոր դուրս գալու հետևանքների մասին տեղեկությունը գաղտնի է, չգիտեմ դա ինչ է նշանակում, լրագրողի այն դիտարկմանը, թե ՀԱՊԿ շրջանակում համատեղ կառույցներ կան, Ասարյանն արձագանքել է, որ այդ կառույցները գոյություն ունեն միայն թղթի վրա, ավելացրել է, մենք ՀԱՊԿ-ից դեռևս դուրս չենք եկել, իսկ թե ինչի դա կարող է հանգեցնել, այդ հարցը գաղտնիք է պարունակում։ Ինչ մեկ Փաշինյանին միան չի հասկացել ինչի մասին է հարցը, հա, ինքը դա առանձին խոսակցության թեմա է, հա, նայեք ժամանակին Փաշինյանին հարցրին, ինչ ես քննարկում Արցախի թեմայով, հա, ասեց ինչ ուզում եմ, ներ քննարկում եմ, ճակ Արցախի բանակցում եմ, ինչ ուզում եմ, ներ բանակցում եմ, բանակ, տեսակ Արցախի ճակատագիրը ինչ եղավ, հա, այսինքն սա կրկին մտնում է այդ փորձադաշտի, այդ էքսպերիմենտալ բանի մեջ։ Դե մի երկու անգամ գնաց արեմուտքում հանդիպումներ ունեցավ Ասարյանը, հիմա տասնյակ հազարավոր փախստականներ, զոհեր, հարյուրավոր Արցախում, Արցախի կորուստ, սա եղավ Փաշինյանի գաղտնիքը, հա, հիմա ՀԱՊԿ-ից դուրս գալու
պետական գաղտնիքը ես կարող եմ բացահայտեմ Թողան դատեն, հապկից դուրս գալու հետևանքները, Ռուսաստանի թշնամաները լինել է վերջնական կործանում, սա բոլորը գիտեն, Ռուսաստանի հետ թշնամանալը որևէ երկիր, որևէ օգուտ չի խաղել, նույնիսկ Պրիբալտիկան, որը որպես օրինակ են վերում, Լատվիայի բնակչության 40%-ը Լատվիայից դուրս է գտնվում, Էստոնիայում, եթե չեմ սխալ, մոտավորապես նույնիսկ 1 միլիոն մարդ չի ձգում բնակչությունը, հա, եւ իրենք Եվրախորհրդի դոտացիաների վրա ապրող երկեր են, դա ամենահաջողված տարբերակներն եմ ասում, մենք ուզում ենք այդ ճանապարհը ընտրել, իմ կարծիքով, եթե հասարակաբանություն կանգնացնես, ասես, բացատրես, ինչ է իրեն սպասում, ինքը պարզ է, որ ասելու է չէ, բայց ել եմ ասում, ամենավատը որն է, որ այդ պրոպագանդան անընդհատ աշխատում է, բոլոր ալիքներից բան է գալիս, եւ նույնիսկ թվացող, այսպես ասենք, ադեկվատ մարդիկ էլ այդ ուղղությամբ գնում են, եւ ես շատ եմ ցավում, սա էլ պետք է ասեմ, որ անդիմության մեջ էլ կան մարդիկ, խմբեր, որոնք մինչև հիմա Արցախի վերադարձը կապում են արևմուտքի հետ, այն արևմուտքի հետ, որը պարտադրեց Փաշինյանին հանձնել Արցախը Ադրբեջանին։ Նոյեմբերի 9-ով նախատեսվում է ապաշրջափակել փակված ճանապարհները ըստ այդմ Զանգեզուրով անցնող ուղին, որը Սարավ Միջանցքի հատվածներից մեկն է, այս երթուղու միջուղը Ռուսաստանը կապում է Պարսիկցոցի Իրանի հարավային նավանգիստների հետ, մյուսը հենց Զանգեզուրի միջանցքով դուրս է գալիս Նախիջևան, Թուրքիա, եւ Ռուսաստանը կապում միջերկրական ծովի նավանգիստների հետ։ Նիկոլի պատկերացրած այդ խաչմերուկով Իրան, Հայաստան, Վրաստան, Սև ծով շրջանցելով Ադրբեջանն ու Ռուսաստանը, խնդրում եմ մեկնաբանեք սրա մեջ, հա, որտեվ հիմա էլի ակտիվացրել են այս խոսակցությունները եւ նաեւ սպասվում է Միշուստինի, Ռուսաստանի Դաշնության վարչապետի այցը Ադրբեջան, խնդրում եմ մեկնաբանեք, հա, ինչն է առավելություն բերում Հայաստանին, ինչն է վտանգավոր, հա, որտեվ նորից այդ թեման են մեջտեղ բերում եւ հնարավոր է, որ Միշուստինի այցը արդեն, այսպես ասած, վերջնականացվեն, ամփոփվեն, հասկանալի դառնա, ինչ որ դիվերսիֆիկացիայի հետ կապված հարցեր քննարկվեն։ Չեմ մտածում, որ Միշուստինը այցային դրանով է պայմանավորված, ավելին իմ կարծիքով ընդհանրապես դրանով պայմանավորված չի, իսկ Հայաստանի հետ կապված չգնեմ ասելու թե ոչ, բայց պետք է հասկանանք, որ այո, հարմար է Հայաստանի տարածքը այդ միջանցքների, այդ խաչմերուկի համար, բայց այնպես չէ, որ Հայաստանի տարածքով այդ ամեն ինչը սահմանափակվում, նույն հյուսիս հարավը կարելի է գցել եւ Վրաստանով, Թուրքիայով, եւ Ադրբեջանով, Իրանով, հա, եւ նույն Միջանցքը, որը շրջանցում է, որը միացնում է Ադրբեջանը Նախճեվանի հետ, էլի շատ հանգիստ կարելի է Մեղրին զուգահեռ գցել։ Գիտեք, ժամանակին Թուրքիան եւ Իրանը պայմանավորվեցին, տարածքներով փոխանակվեցին նույնիսկ, հա, եւ այսպես կոչված մեզ բարեկամ, ամենաբարեկամ երկրներից մեկը Իրանը շատ հանգիստ Նախճեվանի բանը սահմանից կտոր տվեց Թուրքիային, եւ Թուրքիան Նախճեվանի հետ միացավ, այսինքն գլոբալ պետությունները գլոբալ հարցեր լուծելով մեծ գումարների բաների ժամանակ, հա, նույն Թուրքիան եւ Իրանը կարան պայմանավորեն, որ այդ միջանցքով մեքենաները անցնեն մոտավորապես նույն պայմաններով, ինչպեսին ենթարկեն Թուրքիան երազում է Զանգեզուրի միջանցքի ժամանակ, եւ այստեղ էլ այդ հարցը լուծվել է, այստեղ վերադառնամ իմ մտքից, որ մենք որպիսի գոյություն ենք աշխարհում, պետք է ինչ-որ հետաքրքիր լինենք աշխարհին, եւ Հայաստանը այդ տարանցիկային բանը իրոք լավն է շատ եղել, բայց եթե դու դա դարձնում ես ոչ թե այսպես ասենք հետաքրքրության առարկա, այլ բախման առարկա է սարքում, խոշոր երկները շատ հաճախ կորոշեն բախում չլինի, հա, եւ փորձեն ինչ-որ այլ ալտերնատիվ ճանապարհ մտածեն, ինչպես օրինակ այս Կարս ախալքալակի Բաթում, հա, ախալքալակ Բաթում, Բաքվից այդ բանը երկար գիծը որ կա, ինքը արդեն շրջանցիկ է, ինքը կարող է տնտեսապես այդքան էլ բան չի, բայց ինքը արդեն շրջանցիկ է, այսինքն եթե դու երկար ժամանակ քո գործընկերներին, քո հարևաններին խաբելով, քցելով, չկատարելով եւ այլն, ինչ որ մտածում ես, որ դու ուժը քաղաքականացնես, որը մի վերջը բոլորը կարող է ասեն լավ թքած քո վրա, մենք արդեն մեր մեջ այդ ճանապարհները կգծենք, եւ սա է խնդիրը։ Շատերը էլ եմ ասում, հատկապես Հայաստանում փորձում են ամեն ինչ կենտրոնացնել բանի Սյունիքի այդ ճանապարհի վրա, բայց ամեն ինչ չի կենտրոնացած Սյունիքի ճանապարհի վրա, Սյունիքի ճանապարհը, այսպես ասենք, կամ ադրբեջանցին ասած Զանգեզուրի ճանապարհը, սա ավելի շատ եւ ամենաշատ Էրդողանի էգոն բավարարելու բան է, ծրագիր է, որովհետեւ Էրդողանը իրեն մտածելու, որ ինքը նոր Աթաթյուրքն է եւ ամենա տենց
թիվ 1 թուրքն է աշխարհում, ինքը փորձում է լուծել այն հարցը, որը չստացվեց Քեմալին լուծել, այլ այդ Զանգեզուրի միջանցքը բացել։ Եվ եթե ինքը դա կարողանա դրան հասնի, ելի եմ ասում, այդքան հարցը տնտեսապես շահավետություն չի, ինչքան այն է, որ ինքը եղել է առաջին ու վերջին թուրք առաջնորդը, որը թուրքական աշխարհը միացրել է իրար։ Սա իմ կարծիքով հիմնական բանը, ինչին ձգտում է Էրդողանը։ Մնացած բոլոր երկրները այդքան կախված են այս ամենին և այլ ճանապարհ հաստատ կարող են գտնել շրջանցելով Հայաստանը։ Ի դեպ, երեկ զրուցում էի քաղաքական մեկնաբան վերլուծաբան Հակոբ Բադալյանի հետ և քննարկում էինք, որքանով է հնարավոր ներքին պալատական հեղաշարժման սցենարը ԿՊ-ի ներսում, որտեվ այնտեղ սուրանկյուններ են առաջացել, ճաքեր են առաջացել իշխանական թիմում, հիմա թե փողն է շատացել, թե ինչից է, թե արտաքին կողմնորոշումներն են կամ դրսից ինչ-որ ուժեր են կոորդինացնում, չգիտեմ, նա նշեց, որ չի բացառվում, որ հնարավոր է արտաքին միջամտությամբ իշխանապողություն լինի, այսինքն Փաշինյանին փոխարինեն այլ մեկով, բայց նաև հիշեցրեց ԿՊ-ականից մեկի խոսքը, որը հրապարակվել էր մամուլում, եթե Նիկոլ Փաշինյանը չլինի, ԿՊ-ը չի լինի։ Հիմա ինչ սցենար եք դուք կանխատեսում, դուք ինքներդ նշեցիք, որ եւ Արևմուտքը, եւ Ռուսաստանը, եւ նույն Իրանը ունեն դժգոհություններ Փաշինյանից, այսպես ասած, կարելի ասել արդեն արտաքին ուժերի կոնսոլիդացիա կա Փաշինյանին հերացնելու համար, եւ դա երևում է նաեւ Փաշինյանի ցայտոնտային վիճակից, որովհետեւ նա հիմա փորձում է առնվազն մեկ հարց իր համար լուծել, այսինքն թիվ մեկ խնդիրը անձնական անվտանգության հարց լուծել իր ընտանիքի համար, թքած ԿՊ-ականները որտեղ հանգրվան կգտնի։ Հիմա ինչ սցենար եք դուք կանխատեսում, կարող եմ եկել արտնանանք, տեսնենք իշխանության ներսում հեղաշրջում է տեղի ունեցել, հիմա այլ տեխնատուներ են առաջ բերել։ Տեսեք, ԿՊ-ի ներսում հեղաշրջումը որևէ փոփոխությանը չի բերի, որովհետև ԿՊ-ն դա, այսպես ասենք, արևմուտքի շահերը սպասարկող խումբ է, հա, և Նիկոլ Փաշինյանը անձով պայմանավորված չէ, այսինքն Պորոշենկոյին կոպիտ ասած անում են, Զելենսկին են դնում, որևէ բան չկա, փոփոխություն չկա, գիծը շարունակվում է։ Ինչ են իրար ուտում այդ դեպքում Արմեն Գրիգորյանը, Մհեր Գրիգորյանը, Նիկոլ Փաշինյանը, Ավինյանը, Ալեն Սիմոնը, ինչի են այդ դեպքում, ինչի են իրար ուտում։ Իրանք ճոկել են, որ Փաշինյանը արդեն այն չի, և իրանք զգում են, հա, բոլոր մարդիկ, ովքեր գտնում են իշխանության ներսում, հա, բոլորն են, իրենք շատ լավ զգում են այն պահը, երբ առաջնորդի տակ սկսում է ճոճվել աթոռը, և այստեղ իրենք հիմա սկսում են մասնակցել կաստինգի, այսինքն Ալեն Սիմոնյանը և Արմեն Գրիգորյանը իրար հերջ տալով հակառուսական գոնկայի մեջ են մտել, հա, ինձ թվում է Մհեր Գրիգորյանը իրան ներկայացնում է բոլորի համար սենց հարմար թեկնածու, հա, ես սենց խելացի բան, եվ արևմուտք է, հա, բայց գիտեք, չէ, թելերը ինչ-որ իմաստով Բրիտանիա են տանում, հիշենք նաև նախկին իր գործունեության ոլորտները եւ այլն, շատ հավանական է, ըստե ամեն այնպես իշխանությունից ու մեր բռնես, ըստ թելերը տարբեր տեղեր գնում, մարդու զարմանքը գալիս է, էլի այսինքն այդ կաստինգը սկսվել է, բայց էլի մենք պետք է հասկանանք, ես էլի վերադառնամ այդ խոսակցության սկզբին, որ process է գնում, որ բոլոր կողմերը Փաշինյանից բավարարված չեն, հա, բայց այնպես չի, որ Փաշինյանի փոփոխությունը կբավարարի կրկին բոլոր կողմերին, հա, այսինքն եթե հաջողվի ենթադրենք արևմտյան թևին փոխել նշանակել կոպիտ ասած պայմանական Արմեն Գրիգորյան, հարցը որ ռուսական կողմը դրանով չի հանգստանա, եթե այլ ինչ-որ բան լինի, ուրիշ խնդիր կլինի, այլ այստեղ շատ նաև վտանգավոր բան կա, որ ինչ փոփոխություն է լինի, այնպես պետք է լինի, որ առնվազն նույն աշխարհի մեծերը գարանտ կանգնեն Հայաստանի տարածքային ամբողջականությանը, որը նշված անունների դեպքում որ կենտրոնը գարանտ կկանգնի։ Ես չգիտեմ, բայց այստեղ էլ եմ ասում, շատ վտանգավոր բան կարող է լինի, եւ այն ինչ եղավ Շահարամանյանը չկրկնվի Հայաստանում, այսպես ասենք, էլի, որովհետեւ եթե խոշոր խաղացողները գարանտիա չտան Հայաստանի տարածքային ամբողջականության, յուրաքանչյուր process, սխալ գնացող process կարող է բերի Հայաստանի տարածքային ամբողջականության մասնակցմանը, կորստի եւ այլն, այսինքն ես էլ եմ ասում, ես այդ հարցը միշտ բարձրացնում, բա եթե Ադրբեջանը մտնի Հայաստան, ինչ են կանելու, այսինքն բոլոր process-ները գեներացնելուց եւ անելուց բոլոր կողմերը պետք է առնվազն կարողանան երաշխավորեն, որ այդ process-ի ավարտից հետո Հայաստանի տարածքային ամբողջականության
պատմականության սվարնալիք չկա։ Սասուն Միքայելյանը Երաբլուրում հասկսել է ինչ-որ խոխոր տանք պահանջներ ներկայացնել նաև Ռուսաստանին, ասում է 6 տարի մեզ նարկոզի տակ են պահել ռուսները, Սասուն Միքայելյանին, 6 տարի արդեն։ Ես իրենց իշխանություն 18 թվից են էլի հաշվում, նարկոզի տակ են պահել ու փրթել են մեզ, ասում է դե թող գնան ռուսները Արցախի 3 նախագահներին, որոնց հետ աշխատել են, վստահել են, թող հետ բերեն, հանեն։ Սասուն Միքայելյանը բարդ է պատասխանել, որովհետև ինքը երկրապահին ներկայացնում, հրազդանապահը ներկայացնում, հա, իր այուցամբ։ Կապված նախագահների հետ դա բազմիցս ասվել է, չի երկվել, հրապարակվել է, որ նույն նախագահները իրենց կամքով են դուրս եկել ռուսական բազմաբազայից, ռուսների պաշտպանության ներքո գտնվելով, եւ քանի որ հարցեր դրված այնտեղ բավականին շատ, մոտ 70-80-ից չեմ սխալվում, Ադրբեջանը շանտաժերի ենթարկվում է իրենց կտանի Բաքու, եթե նախագահները չհանձնվեն, նախագահները այդ քայլը արել են։ Այդ դեպքում ես կհակադարձեմ ուրեմն բանին, Սասուն Միքայելյանին, այդ դեպքում ինչպես են Հայաստանի տարածքում հայտնվել Սամվել Շահրամանյանը, ինչպես է Հայաստանի տարածքում հայտնվել Վիտալի Բալասանյանը, Արշավիր Հարամյանը եւ այլ գեներալներ, պատերազմի մասնակիցներ, ովքեր են իրենց պահել, բերել եւ ապահով հասցրել։ Այսինքն այստեղ այսպես կգնանք բարձրամանը, մուծելով կանել պետք չի, հա։ Ռուսաստանը չի կարող վերանանք Սասուն Միքայելյանը ինչի ասում, օգնել, որ Ռուբեն Վարդանյանին, Բակո Սահակյան, Արկադի Ղուկասյան, մյուսներին Դավիթ Իշխանյան եւ այլն բոլորին կարողանանք վերադարձնել։ Նա Ռուսաստանը առնվազն, տեսեք, գիտեք ինչն է զավեշ տալի, հա, առնվազն Ռուսաստանը իր ղեկավարության շուրթերով խոսել է այդ հարցի մասին եւ կարծեմ Պուտինը ասել է, որ ես խնդրել եմ Իլհամ Ալիևին հումանիստական մոտեցում ցուցաբերել այդ մարդկանց։ Հայաստանի ղեկավարությունը բառ անգամ չի ասել այս ամենի ճողությամբ։ Այսինքն կրկին մենք փորձում ենք Ռուսաստանին պարտադրել լինել ավելի պրոհայկական, քան նույն Հայաստանի իշխանությունը։ Եվ ելեմ ասում, այս բաները որոշակի մանիպուլյացիաներին պետք է վերջնական պատասխանը տրվեն։ Եվս մեկ անգամ ես ասեմ, որ այդ բանը չի հերկվել, որ Բակո Սահակյանը, Արխադի Ղուկասյանը, Դավիթ Իշխանյանը իրենք հանձնվել են Ադրբեջանին, իրենք դուրս են եկել ռուսական ռազմաբազայից, որտեղ իրենց ռուսները իրենց անվտանգությունն են ապահովել, ինքնակամ գնացել են, հանձնվել են, որպեսզի 70 հոգի գերեվարված ոստիկանության աշխատող, հրշեջ, փրկարարներ եւ այլն իրենց ազատ են։ Ինչպես է հայտնվել Արայիկ Հարությունյանը ադրբեջանական գերության մեջ, թող Արայիկ Հարությունյանից հարցնեն, բայց շատ է վստահել Ադրբեջանի անվտանգության, այնքան որ նույնիսկ տարել է գործարանի հոսքագծերը ցույց տալու, թե ինչպես է։ Դա էլին ասեմ, բայց էլին ասում Արայիկ Հարությունյանի հայտնվելը, բայց ինչև է, բոլորը Ադրբեջանը մի քիչ այլ ճանապարհով է տեղի ունեցել, բայց եթե խոսքը գնում է Բակո Սահակյանի, Արկադի Ղուկասյանի եւ Դավիթ Իշխանյանի մասին, ապա էլին ասում այդ մարդիկ, այսպես ասած, կարելի ասել ինքնազովության հաշվին, հա, 70 հոգի փրկելու հաշվին դուրս են եկել, ընդ որում ուրիշ բան էլ ավելացնեմ, որ ցանկություն է եղել որոշների մոտ ինքնասպանություն գործել, հա, բայց քանի որ ադրբեջանցիներ պայման են դրել, որ ինքնասպանության դեպքում այդ 70 հոգուն չեն ազատում, ուրեմն գնացել հանձնվել են, այսինքն փրկել են 80 հոգու, եւ պետք է վերջնալ այդ մանիպուլյացիան եւ ռուսական կողմին խառնել։ Էլեմ ասում, եթե ռուսական կողմը այդպիսի վատներ, ապա ինչպես են այստեղ հայտնվել կրկիններ, եմ ասում Սամվել Շահրամանյանը, Կարեն Սարգսյանը, Սամվել Բաբայանը, Սամվել Բաբայանը այլ ճանապարհներ գնացել եւ այլ մարդկանց խնդրանքով է հայտնվել, հա։ Այսինքն ես խոսում եմ այն մարդկանց հետ, ով ռուսները ովքեր են հայտնվել, որ Նիկոլ Փաշինյանը մեկ մարդու համար է երաշխիքներ խնդրել Բաքվից, դա եղել է Սամվել Բաբայանը, Սամվել Բաբայանը անցել է, որը ասում էր, հա, բանա, չեն ճանաչել իրեն։ Այսինքն ռամին հակադարձնելով Սասուն Միքայելյանին, ռուսները ում դիրությունը արել են, բարով խերով հասցրել բերել են, նախագահներն էլ կգային, ընդ որում ուրիշ բան են ասում, ինչ մանիպուլյացիա է գնում, որ նախագահները երկու շաբաթ ուզում էին արդեն գային Հայաստան, ռուսները չէին թողում, վերտալու չէին տալիս, այդպես չէ, եւ Բակո Սահակյանը եւ Արկադի Ղուկասյանը եւ բոլոր ղեկավարությունից, ովքեր անտեղ են, նրանք ասել են, որ մենք վերջինն ենք դուրս գալու Արցախից, երբ որ վերջինը մարդը կլքի Արցախը, հայը, մենք արդեն հետևից կգնանք։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, պարոն Քոչարյան, հուսանք իշխանապահությունից հետո համապատասխան մարմինները նաեւ կպարզեն, թե այս 6 տարիների ընթացքում, որ Սասուն Միքայելյանը նարկոզի տակ էր,
ինչ ունեցվածք է հնդածս դիզել, կուտակել, և ոչ միայն ինքը, իր որդին, իր ընտանիքի այլ անդամներ և այլն և այլն։ Հարգելի հեռուստադիտող, կրկին հիշեցնեմ, որ իմ հյուրն էր մեդիա փորձագետ, քաղաքական մեկնաբան Տիգրան Քոչարյանը, կհանդիպենք հաջողություն ձեզ։